Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարև ձեզ։ Փաստինֆո եթերում շարունակում ենք հետևել միջազգային իրադրությանը։ Հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի շուրջ կրքերը չեն հանդարտվում։ Հայաստանը եւ Ադրբեջանը շարունակում են միմյանց մեղադրել ապատեղեկատվություն տարածելու մեջ։ Ադրբեջանը հերթական անգամ մեղադրում է Հայաստանի զինված ուժերին, թե վերջիներս իբր կրակոցներ են արձակել ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, չնայած նախօրեինել էր այդ մեղադրանքները տարածել եւ անգամ եվրոպացի դիտորդներն էին փաստել, որ հայկական կողմը կրակոցներ չի արձակել։ Բացի այդ, որոշակի հանգամանքներ են ի հայտ գալիս նաեւ հայկական մամուլում տարածված տեղեկատվությունից։ Խոսքը անկլավների մասին է։ Ըստ հայկական որոշ լրատվամիջոցների տարածած տեղեկատվության, բանակցությունների ժամանակ իբր խոսք է գնացել Տիգրանաշենի եւ շրջակա տարածքների վերադարձի մասին։ Եթե հիշում ենք, Հայաստանի արտաքին գործերի նախարարը ազգային ժողովում հայտարարել էր, որ անկլավների վերադարձի մասին կետ չկա խաղաղության պայմանագրի տեքստում։ Եթե չկա, բայց այդ խոսակցությունները տարածվում են եւ եթե մի պահ պատկերացնենք, որ այդ խոսակցությունները իրական են, ստացվում է, որ մեր այն պնդումները, թե խաղաղության պայմանագրի տեքստին կից կան նաև գաղտնի արձանագրություններ, կարծես թե հաստատվում են։ Դա ցանկացած խաղաղության պայմանագրի հետ է այդպես։ Միջազգային հարաբերություններում յուրաքանչյուր պայմանագիր, նաև միջպետական, որ ստորագրվել է պետությունների միջև, անպայման ունեցել է նաև գաղտնի արձանագրություններ, որտեղ արտահայտված են եղել ավելի զգացմունքային եւ նուրբ հարցերը։ Բնական է, որ անկլավների վերադարձի հարցը զգացմունքային եւ նուրբ հարց է Հայաստանի ազգաբնակչության համար։ Բացի այդ, խոսքը սովորական տարածքի մասին չէ։ Հայաստանի մի հատվածը մյուսին կապող, Արարատյան դաշտը Սյունիքին կապող հատվածի մասին է, որը չի կարող մեզ չանհանգստացնել։ Միևնույն ժամանակ ադրբեջանական կողմը մեղադրում է Հայաստանին, թե վերջինս ամեն ինչ անում է պայմանագրի ստորագրումը ձգձգելու համար, նշելով, որ իրենց համար միակ պայմանը խաղաղության պայմանագրի ստորագրման դա սահմանադրության փոփոխությունն է։ Ինչևէ, արդեն իսկ ակնհայտ է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի տեսակետները տարբերվում են պայմանագրի հետ կապված։ Սա դեռ այն ժամանակ, երբ պայմանագիրն ըստ էության ստորագրված չի, ավելին, պայմանագրի տեքստն էլ դեռ չկա եւ հայտնի չէ, թե ինչի շուրջ են Հայաստանը եւ Ադրբեջանը համաձայնեցրել եւ ինչ պայմանագիր պետք է ստորագրվի։ Բացի այդ, այստեղ երրորդ կարևոր հարցն է առաջանում, որտեղ պետք է ստորագրվի այդ պայմանագիրը։ Եթե հիշում ենք, 2020 թվականից սկսած 3 այսպես հարթակներ են անընդհատ շրջանառվել՝ Վաշինգտոն, Բրյուսել եւ Մոսկվա։ Վաշինգտոնի պարագայում այս պայն Տրամպը ավելի կարևոր իր համար հարցեր է փորձում լուծել Մերձավոր Արևելքում, ամերիկյան մայրցամաքում, Ուկրաինայի հարցում եւ դժվար թե ժամանակ տրամադրի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրման համար հարթակ տրամադրելու եւ նաեւ այս ստորագրմանը մասնակցություն ունենալու համար։ Դա, ինչպես Տրամպն է ասում, ցանկացած այլ տարածքի եւ կոնֆլիկտի հետ կապված իրեն հետաքրքիր չի։ Բրյուսելի հետ կապված այս պայն Բրյուսելը չունի այն քաղաքական կշիռը, որպեսզի կարողանա հարթակ դառնալ Հայաստանի եւ Ադրբեջանի համար, որովհետեւ ինքը այս պայն դեմագիծը փրկելու խնդիր ունի եւ ինքը այս պայն իր հեղինակությունը փրկելու խնդիր ունի կապված ուկրաինական ճգնաժամի հետ։ Մոսկվայից էլ արդեն գալիս են որոշակի ազդակներ, նախորդին Ռուսաստանի կառավարության փոխվարշավետ Օվերչուկն է նշել, որ չնայած այս պայն Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի երակողմ նիստերը կարծես թե չեն անցկացվում եւ կողմերը մի տեսակ քնած վիճակում են գտնվում, բայց ցանկացած բանի Մոսկվան պատրաստ է հարթակ տրամադրել երկու պետությունների միջև խաղաղության պայմանագրի ստորագրման համար։ Եթե դա այդպես է եւ դատելով վերջին նաեւ իրադարձություններից Հայաստանի կառավարության կողմից որոշակի ռևերանսներից ուղղված Մոսկվային, նաեւ այն հայտարարությանը, որ Հայաստանի վարչապետը մասնակցելու է մայիսի 9-ի զորահանդեսին նվիրված մեծ հայրենականի հաղթանակի 80-ամյակին, ակնհայտ է դառնում, որ մեծ հավանականությամբ հենց Մոսկվան կարող է լինել այդ հարթակը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պայմանագիր ստորագրելու համար։ Նշանակում է, որ նոյեմբերի 9-ի արձանագրությունները ոչ միայն չեն վերացվել, այլ նաեւ գործում են։ Եվ մեծ հավանականությամբ նաեւ հաղթակցության ուղիների ապաշրջափակման հարցը հենց նոյեմբերի 9-ի արձանագրություններով է նաեւ կարգավորվելու։ Եթե այդպես է, նշանակում են այն հայտարարությունները, թե դա միայն լինելու է երկու պետությունների միջև պայմանագիր, այնքան էլ չի համապատասխանում իրականությանը։ Ինչևէ, Ադրբեջանը արդեն հասկանալով, որ խաղաղության պայմանագրի ստորագրման այն տարբերակը, որ ինքը առաջ է քաշել մեծ հաշվով, կարող է իրեն ձեռնտու չլինել եւ կարող է կապել իր ձեռքերը, արդեն անցել է հակագրոհի, հայկական կողմին անընդհատ մեղադրելով իրավիճակը սրելու, ադրբեջանական դիրքերի ուղղությամբ կրակոցներ արձակելու եւ ոչ կառուցողական լինելու մեջ։ Շատ
հետաքրքիր է, որ ոչ կառուցողական պետությունն է Հայաստանին մեղադրում, ոչ կառուցողական լինելու մեջ։ Իսկ հայկական կողմի հիմնական խնդիրը այս բանը պետք է լինի չշտապելը։ Հայկական կողմի հիմնական խնդիրը պետք է լինի Հայաստանի հասարակության հետ պարզ խոսելը, որպեսզի մենք հասկանանք, թե ինչ պայմանագրի մասին է խոսքը, ինչ կետեր կան հիմնականում այդ պայմանագրում եւ ինչ պետք է անել ադրբեջանական ծուղակից խուսափելու համար։ Ինչպես կզարգանան իրադարձությունները, մենք առաջիկայում կտեսնենք, բայց այն, որ Ադրբեջանի դիրքորոշումից արդեն պարզ է դառնում, որ վերջինս կարծես թե հակված չէ ստորագրել այդ պայմանագիրը, կարծես ակնհայտ է։ Եվ հայկական կողմի համար հերթական անգամ ապացույց է, որ Ադրբեջանի հետ հնարավոր չէ բանավոր ինչ-որ պայմանավորվածություններ ձեռք բերել, երբ անգամ գրավոր պայմանավորվածություններից Ադրբեջանը սկսում է անընդհատ խուսափել եւ խուսանավել։ Մյուս թեման, որին ցանկանում եմ անդրադառնալ, կապ ունի Ռուսաստան-Միացյալ Նահանգների հարաբերությունների հետ։ Կայացավ այդքան սպասված հեռախոսազրույցը Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների նախագահների միջեւ, որը տևեց շուրջ 2.5 ժամ։ Քննարկվեց իհարկե ուկրաինական խնդիրը, բացի այդ քննարկվեց նաեւ երկկողմ հարաբերությունների զարգացման հարցերը, տնտեսական կապերի զարգացումը, դիվանագիտական ներկայացուցչությունների բնականon աշխատանքի վերադառնալու հարցերը։ Բայց մեզ հետաքրքրում է իհարկե ուկրաինական խնդիրը։ Ուկրաինայի հետ կապված Թրամփի եւ Պուտինի հեռախոսազրույցից հետո Սպիտակ տունը եւ Ռուսաստանի նախագահի աշխատակազմը տարածեցին գրեթե նույնաբովանդակ հայտարարություններ, ինչը վկայում է այն մասին, որ երկու կողմերն էլ նույն տրամաբանությամբ են շարժվում առաջ եւ կարծես թե ավելացնելու կամ պակասեցնելու որևէ ցանկություն չունեն։ Հիմա ինչի մասին են պայմանավորվել Պուտինն ու Թրամփը, եթե հակիրճ։ Եթե հիշում ենք ուկրաինացիների եւ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների միջև Սաուդյան Արաբիայում կայացած հանդիպումից հետո Թրամփը հայտարարել էր, որ իրենք առաջարկում են եւ պայմանավորվել են ուկրաինացիների հետ 30 օրյա զինադադար ստորագրել եւ հիմա գնդակը Ռուսաստանի դաշտում է։ Եվ այս հեռախոսազրույցից հետո կրկին խոսվեց 30 օրյա զինադադարի անցման անհրաժեշտության մասին, բայց մի քանի վերապահումներով։ Զինադադարն ըստ էության վերաբերվելու է էներգետիկ համակարգի օբյեկտներին չհարվածելուն եւ այլն, եւ միայն սա։ Բացի այդ, ռուսական կողմը նաև պնդում է, որ զինադադարի ընթացքում Միացյալ Նահանգների եւ առհասարակ այլ պետությունների կողմից Ուկրաինային հատկացվող ռազմական օգնությունը պետք է դադարեցվի, բացի այդ, պետք է դադարեցվի հետախուզական տվյալների փոխանցումը, ինչը կարծես թե ընդունվել է Սպիտակ տան կողմից։ Այսինքն, Թրամփի հայտարարությունը ամբողջությամբ 30-օրյա զինադադար ստորագրելու մասին իրականություն չդարձավ։ Ռուսաստանը համաձայնվեց, բայց համաձայնվեց մասամբ։ Մյուս կարևոր հարցը, որին անդրադարձան կողմերը, Մերձավոր Արևելքն է։ Մերձավոր Արևելքի հետ կապված եղան ուշագրավ հայտարարություններ, որ եւ Ռուսաստանը եւ Միացյալ Նահանգները համաձայն են, որ Իրանը չպետք է այնպիսի քայլեր իրականացնի, որ ոչնչացնի Իսրայելին։ Դատելով այս ամենից եւ թարգմանելով դիվանագիտական լեզվից այսպես քաղաքացիական լեզու, հասկանանք հետեւյալը. Ռուսաստանը եւ Միացյալ Նահանգները ընդունում են, որ Իրանը չպետք է ունենա միջուկային զենք, բայց նրանք ոչինչ չեն ասում եւ կարծես թե դեմ չեն, որ Իրանը շարունակի զարգացնել խաղաղ ատոմի իր ծրագիրը։ Համենայն դեպս խաղաղ ատոմի ծրագրի դադարեցման հետ կապված որևէ խոսք չկա հեռախոսազրույցի տեքստից։ Այս ամենի ֆոնին ակտիվանում են նաև Մերձավոր Արևելքում իրադարձությունները, բայց Մերձավոր Արևելքին մենք դեռ կանդրադառնանք։ Խոսելով Մերձավոր Արևելքի հետ կապված Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների համագործակցության մասին մի բան էլ փաստենք։ Եթե հիշում ենք, դեռ 2004 թվականից Միացյալ Նահանգների կողմից առաջ քաշվեց մեծ Մերձավոր Արևելք գաղափարը, որի արդյունքում Հարավային Կովկասը եւս ընդգրկվեց այդ մեծ տարածաշրջանի մեջ։ Հիմա խոսելով այն մասին, որ երկու կողմերը պետք է համագործակցեն Մերձավոր Արևելքում, առնվազն կարող ենք վարկած հայտնել, որ դա վերաբերվելու է նաև մեր տարածաշրջանին, քանզի առաջինը ամենից մոտ է գտնվում մեր տարածաշրջանը Մերձավոր Արևելքին, քննարկվել է Իրանի միջուկային ծրագիրը եւ Իրանի ըստ էության միջուկային զենք չունենալու հարցը, որը նաև մեզ է վերաբերվում անմիջապես, հետեւաբար մեր տարածաշրջանի շուրջ տեղի ունեցող իրադարձություններով եւ նաև մեր տարածաշրջանով են զբաղվելու մեծ պետությունները։ Սա վկայում է այն մասին, որ պետությունները կարծես թե հակված են հարցերը լուծել բանակցությունների միջոցով եւ գործը չտանել ռազմական բախումների։ Հիմա տեսնենք, թե իրադարձությունները ինչպես կզարգանան եւ Մերձավոր Արևելքում համագործակցության մասին հայտարարությունները ինչպես կանդրադառնան նաեւ մեր տարածաշրջանի վրա։ Եվ վերջին թեման, որին ցանկանում եմ անդրադառնալ, արդեն Մերձավոր Արևելքում տարածվող իրադարձությունների մասին է։ Թրամփ-Պուտին հեռախոսազրույցից անմիջապես հետո Իսրայելը սկսեց ռմբակոծությունները։ Գազայի հատվածում արդեն շուրջ 300-ից ավել զոհ կա։ Այդ թվում նաև Համասի 5 բարձրաստիճան պաշտոնյա է զոհվել։
Իսրայելը գնում է իրավիճակի լարման։ Իսրայելը շատ լավ հասկանում է, որ Միացյալ Նահանգների կողմից արած հայտարարությունը, որ Իրանը չպետք է ոչնչացնի Իսրայելը, խոսում է ոչ թե Իսրայել պետության հզորության, այլ խոսում է այն մասին, որ Միացյալ Նահանգներն է դիմում միջնորդներին փոխանցելու Իրանին։ Այո, ռազմական նպատակներով միջուկային զենքի կիրառումը արգելվում է եւ Իրանը չպետք է ստեղծի միջուկային զենք, ինչը ըստ էության նաեւ տեղավորվում է իրանական կողմի բազմից սարված հայտարարությունների տրամաբանության մեջ, բայց ոչինչ չի ասում, որ Իրանը չպետք է ունենա խաղաղ ատոմ։ Իսկ սա զրկում է Իսրայելին Իրանի վրա հարձակվելու լեգիտիմ իրավունքից։ Եվ հիմա Իսրայելը բարձրացնում է լարվածության աստիճանը, ինքը անցնելով գրոհի եւ ինքը բացելով Պանդորայի արկղը։ Հիմա այստեղ հարցը այլ է։ Այս դեպքում Տրամպը եւս կշարունակի անվերապահ աջակցել Իսրայելին, թե սա կդիտարկվի իբրև Իսրայելի կողմից պայմանավորվածությունների խախտում, որտեղ եթե հիշում եք, Իսրայելը նենց նույն Միացյալ Նահանգների դրդմամբ եւ նրա ստիպելով գնաց Համասի եւ Հեզբոլլահի հետ խաղաղության պայմանագրի ստորագրման կամ գոնե զինադադարի ստորագրման։ Հիմա Իսրայելը ինքն է բացում այս գործողությունների շրջանը եւ մեծ հավանականությամբ այլ պետություններ եւս կարող են ներգրավվել այս նոր մեծ պատերազմի մեջ։ Բացի այդ, չենք մոռանում հուսիներին։ Մենք նախորդին հայտնել էինք, որ Կարմիր ծովում տեղակայված ամերիկյան ռազմանավերից հրետակոծվում է Եմենը։ Նաև հրետակոծություն են ենթարկվում այն շրջանները, որոնք ավելի մոտ են գտնում Սաուդյան Արաբիային, ծոցի պետություններին։ Եվ հիմա պարզվում է, որ հուսիներն իրենց հերթին, ինչպես իրենք են նշում, 72 ժամվա ընթացքում իրենք կարողացել են 4 անգամ խոցել ամերիկյան հզոր ավիակիրը։ Հիմա իրանական աղբյուրները հարց են տալիս, ինչպես եմենցիները կարողացան ճշգրիտ իմանալ Կարմիր ծովում տեղակայված ամերիկյան ավիակրի տեղը, եթե նա ամեն հարված հասցնելուց փոխում է իր դիրքը, վկայակոչելով եւ կարծես թե ցույց տալով, որ իրանական աղբյուրները եւ իրանական արբանյակային խումբը, որ կա ուրեմն տիեզերքում, բավականին լուրջ է աշխատում եւ իրանական կողմից փոխանցված ուրեմն տվյալների ճշգրտությունը այնքան բարձր է, որ հուսիները կարողանում են իրենց ձեռքի տակ եղած բալիստիկ հրթիռներով 4 անգամ խոցել ամերիկյան հածանավը։ Թե ինչ վնասվածքների է ենթարկվել այդ ավիակիրը, դեռ այս պահին հայտնի չէ, բայց փաստը մնում է փաստ։ Հուսիները կարողանում են լուրջ դիմադրություն ցույց տալ եւ դեռ հարց է, թե ինչով կավարտվի նրանց դեմ Թրամփի անմիջական հրահանգով սկսված ռազմական օպերացիան։ Ինչևէ, մեզ բոլորիս բավականին հետաքրքիր օրեր են սպասում եւ կարևոր իրադարձություններ են տեղի ունենում մեր տարածաշրջանում եւ մեր տարածաշրջանի հարակից հատվածներում։ Ինչպես դա մեր վրա կանդրադառնա, ինչպիսի իրադարձություններ կլինեն մեր տարածաշրջանում, մենք կտեսնենք առաջիկայում, իսկ այսօր այսքանն է, շնորհակալություն, կհանդիպենք եթերում։